Այս տարի 9 մինդայի շրջանի 10 գյուղերի մանկապարտեզներում փոկա, գանձա, փարվանա, ղուլալիս, փոքր խանչալի, գոնդուրա, ջգրաշեն, մեծ արագյալ, ժդանովական պետք է կառուցվի խոհանոց, որպիսի երեխաներն ապահովեն ամենօրյա սնունդով։ Արդեն երկու շաբաթ է, ինչ տվյալ գյուղերի մանկապարտեզների աշխատակիցները վերապատրաստում են անցնում քաղաքի մանկապարտեզներում։ Ես Անուշ Սոյանն եմ, աշխատում Բզդի Խնչելի մանկապարտեզ, արդեն տարի մեկ աշխատում։ Արդեն երկու շաբաթ է պրակտիկայի քուքանք, որ մեր մանկապարտեզն ապացվի խոհանոց, ունենանք ամեն ինչ։ Շատ հետաքրքիր է, շատ հաճելի աշխատանք է ու ահագին բան սորվել ենք, ինչով պետք է ներկայենք եղել առավոտվա նախաճաշի պատրաստածները, ցերեկվա ժամ 2-ին և 4-ին պատրաստածները, ամեն ինչ մասնակցել ենք, տեսել ենք ու սովորել ենք, շատ բաներ սովորել ենք։ Ինչա, եթե չիտենք, հարցնենք, գիտնանք, սորվենք, կամացեն։ Շատ հաճելի տեղ է, աշխատանքն է շատ լավ է։ Առաջի հերթին խոհանոցի գաղտնիքը մաքրությունն է, որ պետք է ամեն ինչ լինա մաքուր, շատ լավ տեսքով։ Ու հերթականությունը պետք է ամեն ինչ պաշտպանել ու ենել, ինչ որ պահանջվիք է, ցախ սորվել ենք արդեն։ Նինոց Մինդայի շրջանում գործում է 17 մանկապարտեզ, որոնցից երկուսը գտնվում են քաղաքում, իսկ մնացած 15-ը գյուղերում։ Նախակրթական հաստատություններում երեխաների առօրյան հագեցած է հետաքրքիր զբաղմունքներով և զվարճալի խաղերով։ Այս ամենի հետ մեկտեղ մեծ ուշադրություն է դարձվում երեխաների սննդակարգին։ Ուստի մանկապարտեզի սնունդը ամենաթարմն է և էկոլոգիապես մաքուրը։ Նինոց Մինդա քաղաքի երկու մանկապարտեզներում օրը սկսվում է առավոտյան ժամը 10-ից և ավարտվում ժամը 16:30 րոպեին։ Այդ ընթացքում երեխաները զբաղվում են հետաքրքիր խաղերով, ակտիվություններով, երգում, պարում սովորում են կարգապահություն, հետևում նախակրթարանի կանոններին։ Բացի այդ, երեխաներն այստեղ նախաճաշում են, ճաշում և ընթրում։ Իսկ գյուղերի մանկապարտեզներում այլ ռեժիմ է, քանի որ չկա խոհանոց և երեխաները մանկապարտեզում չունեն սնվելու հնարավորություն։ Այսօր հետաքրքիր սննդակարգ ունեին։ Առավոտյան նախաճաշը բրնձով շիլան էր, այնուհետև ճաշի ժամին երեխաները պետք է ուտեին կարտոֆիլով պյուրե տապակած ձկով։ Գյուղերի մանկապարտեզների աշխատակիցները, ովքեր հետևում էին աշխատանքի ընթացքին, մասնակցում էին նաև ընթացակարգին։ Ես Ղուլալիսի մանկապարտեզ աշխատեմ, քույրն եմ, երկու շաբաթ է արդեն մասնակցում ենք այս բանի, խոհանոցի պրակտիկային։ Ամեն ճաշատեսակներ, ինչ որ պատրաստել են, մենք մասնակից ենք եղել։ Այսօր պատրաստել են կաթով բրնձով շիլան, պյուրեն պետք է մատուցեն ձեկով, պյուրեին մասնակցել են կարտոֆիլը մաքրելուն, ձուկը տապակելուն, կօգնենք անպայման։ Շուտով շրջանի բոլոր մանկապարտեզներում լիարժեք կգործի խոհանոցը, երեխաներին կտրամադրվի ամենօրյա սնունդ և մանկապարտեզների աշխատանքը ևս կդառնա լիարժեք։